Ուրեմն սա ինչա կոտորում։ Օրը լսեր նայի։ Չէ։ Կոխես ցեխը հանեց։ Կաշարք տվել եք երբևէ։ Ինչքան է եղել։ Մարդ, որը անընդհատ խուսափում է ճիշտը ասելուց։ Ես։ Լևոն, կնկարագրես քո ամենասովորական օրը։ Արթնացար, սուրճ։ Դե արթնացար, սուրճ, եթե մենակ չեմ սուրճեր։ Մի 4-5 հատ ծխում եմ այդ ընթացքում։ Եթե մարդ կա կողքից, եթե տալիս է ճիշտ հարց, ուզում եմ պատասխանել, բայց ընդհանրապես սիրում եմ լռել ու ամենակարևորը սիրում եմ հեռուստացույցով սկսել կյանքս, նո օրը կյանքս սխալ կլինի։ Հատկապես ինչ հաղորդումով, ինչ եք նայում։ Կապ չունի, ինչ որ բան պիտի շարժվի։ Որ պահին հասկացար, որ դու հայտնի ես արդեն, քեզ մարդիկ ճանաչում են։ Ու ամեն անգամ, որ ճանաչում էին, ինչ զգացում էր մոտդ առաջանում, ուրախանում էիր։ Պահը չեմ ֆիքսել, թե երբ սկսեցին ճանաչել։ Ուղղակի հասկացա, որ արդեն ճանաչում են։ Ու ինչ զգացում ունեցար, որ քեզ ճանաչում են արդեն։ Սկզբի շրջանը նորմալ, հաճելի էր։ Հիմա այդքան չէ, որովհետև այդ ճանաչողությունը, որը, այսինքն, ոնից ճանաչում են, ինձ սահմանափակում են իմ ազատությունը։ Խանգարում է, այսինքն։ Հա, բայց ամեն անգամ, երբ որ այդ մարդիկ մոտենում են ինձ ու իրանք ասում են նախադասություն, որ ինձ շատ պարտավորեցնում է։ Հասկացա։ Չեմ ուզում ասեմ այդ նախադասությունը որն է, բայց այդ նախադասությունը ես շատ եմ սիրում։ Չստիպեք։ Ինչի՞։ Չեմ ուզում ասեմ։ Շատ կարևոր է, որ նախադասությունը մենք հասկանանք։ Ինքը նախադասությունը, որը հայերեն ասեմ, ինձ տալիս է տալչոք։ Այսինքն մի կես ժամ ես հասկանում եմ, որ ես անպայման ինչ-որ բան պետք է անեմ։ Այսինքն մենք ձեզ շատ սիրում ենք, դուք ամենալավն եք, ինձ թվում է երևի հատ ինչ-որ գովեստի բաներն է։ Կներեք, դուք հիմա ուզում եք այդ նախադասությունը անպայման ինձ անձի մոտ։ Անպայման, որտեղ մենակ ես չեմ, հիմա բոլորն են ուզում այդ նախադասությունը լսեն, քանի որ նախադասության մասին արդեն խոսել են։ Ես ինչի համար չեմ ասում, Շուշան ջան, որ չի մանան ու հետո որ փողոցում տեսեն այդ նույն նախադասությունը, ասեն դրա մեջ սուտ բան կզգամ։ Քանի որ դրա մասին մենակ ես գիտեմ, ես դրանով չափում եմ անկեղծություն։ Դա ընդունեցի։ Չափելու գործիքն է, մի խոսքով կներեք։ Չէ, իհարկե ընդունեցի, հասկացա։ Այդ հայտնիությունը նաև իր հետ բերում է շատ դրական, այսինքն լիցքեր, չէ՞, ջերմություն, այ ինչ ես կարծում, ինչի համար են քեզ սիրում։ Հատկապես որ բնարության որ հատկանիշն է, որ մարդկանց սիրել է տալիս քեզ։ Ու դու վստահ ես դրա վրա։ Դու գիտես, որ հայ այ հենց այս սրա համար են մարդիկ ինձ սիրում։ Չգիտեմ։ Ես իմ տեսանկյունից որ նայեի, կասեի, օրինակ, բարության համար են մարդիկ սիրում, անկեղծության համար են սիրում, բայց չգիտեմ քո տեսանկյունը որն է։ Շուշ չեմ մտածել դրա մասին, լուրջ եմ ասում։ Ինձ դուր է գալիս, որ սիրում են, բայց նաև դա ինձ, սենց ասեմ, այդ սերը ամեն անգամ զգալուց հետո ես հասկանում եմ, քիչ առաջ ասի ու դա շարունակեմ իդքս, որ ես ինչ-որ բան պետի անեմ, անպայման պետի անեմ, որտով ես ընդե պատասխանատվություն ունեմ։ Ու ես քանի որ իմ տեսակով մի քիչ շատ դժվար եմ քայլ անում, բայց ասեմ, որ այս տարի նույնիսկ 100% կասեմ, որ այդ քայլը անելու եմ, որովհետև ինձ դրա համար հավել են։ Ով։ Շատ մոտիկ մարդ անում չտան։ Սա արդեն երկրորդ հարցն է, որին չեմ ուզում պատասխանեմ կոնկրետ։ Մարդ, որ ինձ կոնկրետ կոխես ցեխը հանեց ու ես հասկացա հորս արի։ Ինչ որ ինքը ասում էր, ես պետք է անեի 30 կամ 20 տարեկան։ Նու ես չեմ համարում, որ ուշացել եմ լուրջ,
Դաժը նույնիսկ դաժը հայերեն նույնիսկ դա չէ։ Նույնիսկ ես ուրախ եմ, որ ես թեթև հասուն տարիքում եմ անում, որովհետև ես ինձ հիմա չեմ ապարում հասուն մարդ, որովհետև դեռ էլ այդ մանուկը ներսում ես այդ երեխեն, որ ես սենց մանալ։ Իմ մոտ այդ զգացումն է, որ ես այդ երեխուն սիրում եմ, չեմ ուզում ինձ հեռացնեմ, որովհետև երբ որ ես իրանից հեռացնեմ, ես կմտածեմ, որ ես ուշացել եմ։ Երբ որ այդ երեխեն կա, ես միշտ ասում եմ, հլկանեմ, ու ինձ թվում է դա ինձ ավելի երիտասարդ է պահում։ Բայց նաև կարող է խանգարում է, ես չգիտեմ, բայց ինքը իմ համար շատ թանկ է, չեմ ուզում իրան։ Նույնիսկ չնայած ինքը ինձ մեկ-մեկ նեղում է, որ պարկում ես, զգում ես կողքդ, մարդ չի ինքը, ինքը իմ չգիտեմ ինչն է, որ կարող է մեկ-մեկ չափալախյասի հիմար, մեծացել ես արդեն, ու ես իրան կարամ չափալախեմ, ասեմ, այդ քեզ է թվում արա։ Ո՞նց իրար սիրելով մնում ենք, էլի։ Այդ որ ասեցիք, ինչ-որ մարդ ինձ ասել է, ես ինչ-որ բան պիտի անեի, ու ես չեմ արել, դա վաղուց պիտի անեի, ինձ մոտ էլ միշտ հարց է առաջանում, ես նայում եմ շատ պրոյեկտներում կաք դուք, շատ մեր երկրում, ինչքան լավ ֆիլմ, լավ ներկայացում, հա, ինչ-որ լավ հաղորդում լինում է, դուք միշտ կաք այդտեղ, այսքան մարդիկ ձեզ սիրում են, ձեր գործընկերները ձեզ սիրում են, ձեր տաղանդը գնահատում են ու միշտ հրավիրում են իրենց պրոյեկտներին։ Այ ինձ հետաքրքիր է, դուք ունեք ինքնուրույն նախաձեռնություն կամ նախատեսում եք ունենալ, որ դա ձեր պրոյեկտն է լինելու և միայն դուք եք լինելու այդտեղ։ Լավ հարց տվեցի ու այդ անընդհատ այդտեղ կանչել եք ման, կանչել եք, ես հիմա դրան սովորեցի ու դա ինչ-որ տեղին զրկեց գործելուց ու հիմա զգում եմ, որ դա այդ մարդկանց պատճառով այդ սերը ինձ դարձրեց անկարող ինչ-որ մի բան անելու կամ քիչ կարող։ Չէ, բնավորություն, սովորություն եկավ իմ մոտ, որ ես պիտի կանչեմ, ես իրանք ինձ պիտի կանչեմ, ես անեմ։ Ու դա բերեց, այս տարիքում բերեց մի բանի, որ ես հիմա ուզում եմ իմ, անընդհատ ես այդ հարցը ունեցել եմ, ես պիտի իմ անեմ, խի պիտի գնամ իրան մոտ, դրա մեջ վատման թող իհարկե։ Հիմա եկել եմ դրան, ես իմը պիտի անեմ։ Ու ունեք ինչ-որ մտքեր կամ բան, որ ուզեք։ Այդ նույնիսկ ինքը սկսում է այդպես երևի շուտով Աստծո առաջ չգնեմ, ես մի քիչ այդպես աստվածավախ չեմ, ուղղակի ես անդա չեմ սիրում ժամանակին շուտ ասել ու մոտիկների շատ մարդ կա, որ ես անդա դրանից նեղվում եմ։ Եվ որ մի բան ասում եմ, շատ բաներ կա չինում։ Միգուցե ես դրան հավատում եմ, դրա համար, եթե հավատում ես, ուրեմն դա պիտի լինի։ Ես հավատում եմ դրան ու հիմա ես սենց ինչ-որ բանի մեջ եմ, սկսեմ հավատալ, թե չէ, ուղղակի պիտի գործել։ Այսինքն ինքը դեռ մտքի փուլում չի, ինքը արդեն ինչ-որ գործողություններ արվում է դեպի ձեր անձնական պրոյեկտը։ Հա, ու թեթև ասում դա երևի մոնո ներկա է։ Շատ հետաքրքիր է, ես խոսելուս ընթացքում զգացի, որ անընդհատ ասում եմ դու ու չեմ կարողանում հասկանալ դու թե դուք, ու հետաքրքիր է, դուք խոսեցիք երեխայի մասին, որը ձեր մեջ ապրում է, ու երևի ես դույով երեխայի հետ եմ խոսում, դուքով այս Լևոնի հետ եմ խոսում, որը նստած այս պայինի մարդ չէ, դրա համար ինձ էլ է ինչ-որ դժվար հասկանալը։ Շատ ուզում եմ խոսենք այդ երեխայի մասին, շատ եթերներում պատմել եք ձեր ֆիզիկական արատի մասին, փոքր ժամանակ, որ ունեցել եք, հա, ոտքի կարճությունը, միշտ խոսել եք դրա մասին, պատմել եք, բայց որպես փաստ, հա։ Ինձ հետաքրքիր է, ես որ մտածում եմ երեխա, որի ոտքը կարճ է մյուս ոտքից, ես պատկերացնում եմ, որ այդ երեխան ծանր օրեր ա ունեցել, դժվար ա եղել իրան, որովհետև երեխաները դաժան են ու շատ անգամ ծաղրած կլինեն ձեզ, այսինքն ծաղրանքներ ձեր հասցեին իջած կլինեն, ո՞նց էիք կարողանում։ Հիմա ասեմ, ես երջանիկ եմ, որ ես այդ արատ ունեմ, որովհետև այդ արատ ինձ շատ բան ա սովորացրել։ Ես հիմա եմ մի երևի մտքով հետ գնում, որ հասկանում եմ, որ ինձ ասում էին թոփալ, դես գյուղում են ծնվել։ Այսինքն այդ մականունը ունեիք։ Հա, թոփալ, նորմալ։ Գյուղական բարբարով բառա, որը ես նեղվում եմ, բայց
դա տվել է ինձ շանս, որ ես պիտի լինեմ, բայց երբեք չէի որոշում ես ասպարզում, բայց ես նաև այդ արատը ինձ բերես մի տեղ, որ ես պիտի լինեմ, առաջի շրջանում չգիտեմ որտեղ, բայց մի բան հաստատ գիտեի, որ ես պիտի լինեմ։ Պիտի լինեմ, ինչ նկատի ունեք, ես պիտի լինեմ։ Այո, պիտի լինեմ, եթե մի տեղ կաս, որ դու պիտի լինես, ուրեմն դու պիտի առանձնանաս։ Դա տվել է ինձ հնարավորություն, որ ես առանձնանամ, ես չգիտեմ, հիմա սենց, հիմա ինչ ճանաչում են օրինակ, որ սկզբից խոսեցինք դրա, դա պիտի լինեմ էր, որ դա ինձ բերեց սրան, ասենք, նաև դրա այդ ընթացքում ես, եվ որ ինձ ցավացնում եմ, ես իմ համար արդեն այդ տարիքում որոշել եմ, որ չեմ ցավացնելու։ Չեք ցավացնելու։ Մարդկանց չեմ ցավացնելու, բայց եկավ կյանքի մի փուլ, երբ որ հասկացա, որ ու եթե ես հիմա սկսում եմ ցավացնել, ահա որ գիտեք, որ ցավացնում եմ իմ մոտիկներին, ամենասարսափելին դա է։ Այսինքն ստացվում է մարդը, որը զգացել է ցավը, երեխան, հա, որտեվ դա ավելի դժվար է, զգացել է ցավը, որոշել է, որ գիտի ինչա ցավը, որոշել է, որ չի պատճառելու այդ մյուս մարդկանց։ Այ ու այդ թոփալությունը ձեզ օգնել է, որ դուք ավելի հեռու թռիչքան եք։ Կամ վերևից որոշել է, որ դա է ճանապարհը, դու ես ձևով պիտի գնաս, որովհետև տեսակս հաշվի առնելով ինձ ավելի ուժեղ բանը տվե։ Եթե թույլ բան տար, ես կարող ուրիշ տեղ լինեի, որովհետև իմ բնավորությունն ու իմ տեսակը ուներ այդ հնարավորությունը։ Եթե թույլ բան լիներ, կարող է և ես չլինեի։ Այո, հետաքրքիր է, դուք միշտ ձեր հարցազրույցներում նախկին, որ ես նայել եմ, միշտ ասում եք, որ այս մասնագիտությունը ինձ ընտրեց, հա, այս ճանապարհը ինձ ընտրեց։ Հա, այս մասնագիտությունը ընտրեց ինձ, բայց ես անդադ կրկնում եմ, հիմա իմ մոտ ահա որ շրջանը, ես անդադ ասում եմ, որովհետև ես զգում եմ վերևից ինձ ինչա տված էր հետ, դրա վրա ոչ ավելացրել եմ, ու հիմա մի շրջանում, որ դրան տեր չեմ կանգնում։ Այսինքն կարող ենք ասենք, որ ստացվում է կյանքում, միշտ անդադ կյանքը ձեզ համար ինչ-որ բաներ է ընտրում, ու դու գնում եք այդ ուղությամբ։ Այսինքն որոշումները անընդհատ կայացվում է կյանքի կողմից, հանգամանքների կողմից, դուք ակտիվ դերակատարություն որոշումներում, հա, կարևոր, ստացվում է, որ այդքան շատ չունեք, բայց ես վստահ եմ, որ հաստատ կա մի հատ որոշում կարևոր, որ դուք կայացրել եք ու վստահ եք կայացրել, ուրախ եք դրա համար այսօր։ Ձեր կարծիքով այդ որն է, նենց կուզենամ ձեզանից։ Չգիտեմ։ Չէ, դուք նենց վստահ չէ, ես կարծում եմ, որ մարդը ունի ոնա իր կյանքում մի որոշում, որը կայացրել է և հպարտ է այսօր այդ որոշման համար։ Հիմա ուշադիր նայեք ինձ, ձեր դիմացն ասած է մարդ, որը մինչև հիմա այդ որոշումը չունի։ Օ, հասկանալի է։ Այս պատասխանը ծնվեց ձեր հարցից, լուրջ ընթացքում մտածում է, բայց դուք ունես վստահությամբ ասեցիր, որ ինձ թվաց դու դա կողքից տեսելիս ու գիտես, ունես բանով ես սպասում, որ դու հիմա կասես այդ ինչը, ուղղակի ցավում եմ, որ չասեցիր ու… Դա ես ուրիշների կյանքում չեմ կարող ինչ-որ որոշումներ ասեմ։ Ես կարծում եմ, դժվար ես ձեր համար ուրիշ եմ։ Ինձ թվում է, դու նենց մարդ ես, որ ոչ մեկի համար ուրիշ չես։ Վա, հետ էի ասում, մերսի, այդ ես եկամ։ Խոսեցինք, ասում էիր… Եթե չլիներ թոփալությունը, եթե այդ մասնագիտությունը ձեզ չընտրեր, որտեղ էիք լինելու դուք հիմա, մի վարկյան պատկերացնենք, որ այս ուղին չեկաք դերասանի ու ապրում եք աշտարակի այդ գյուղում, ունեք հետաքրքիր է, ինչով ինչ եք անում ընտեղ։ Ես մեկ-մեկ… Ինչ ընտանիք ունեք… Ես երբեմն ժամանակ առ ժամանակ հետ եմ գնացել գյուղ, ու ասում եմ, լավ, եթե ես այստեղ չլինեի, այնտեղ ինչ պիտի անեի, ասինքն ինձ թվում է, ես դառնալու եի Ալկաշ գյուղում… Օ, հետաքրքիր է… Գործից հետո բայց… Լուրջ… Որտեղ էիր աշխատելու… Ասենք քաշած արար էի խմելու, գալ էի տուն… Իսկ որտեղ էիր աշխատելու… Ինձ թվում է, դաշտերում, հա… Հա… Ես մասնագիտություն չգիտեմ, հիմիկ մա գյուղացնում եմ, կգնա այդ բան, ասենք սեզոնի գործը կպրծնեի, իմ արաղ գինին կքաշեի, բայց սեպտեմբերից հետո, ասենք լավ, հոկտեմբերից հետո
խմած կգա տուն, կինս գորգրար վրես, ես անկեղծ եմ ասում, դա գյուղում կա, մեր կոտ կարող է չափալախի, որ հիմա ընդուվ աշի, լուրջ եմ ասում, շատ անկեղծ եմ ասում, կարող է ես ինձ թույլ տայի, եթե մնայի գյուղում. Այսինքն ինչ ստացում, որ գյուղացու կերպարը գյուղացին ավելի ազատ է, քան մենք այսօր քաղաքում ապրողներս, որովհետև որ խոսում եք, ես մի տեսակ ազատության բան եմ զգում, այսինքն ես կլինեի ալկաշ, այսինքն ոչ մի կանոնի չէ ենթարկվի, պետք լիներ կնոջս կապտակեի, հա, այդ ինչ է անում, քաղաքի կյանքը մեզ ինչ-որ սամանապակումների մեջ է դնում։ Երբ որ ամուսինը ապտակումը, ինքը ճիշտ անկալում, ասենք երկու օր հետո, ինքը նույնիսկ իր հոգեբանության մեջ կա, որ հա մարդը սա պետք է խփի, բան ինչ դա։ Եկեք լավ է, դուք ես դեմ պատմեմ։ Հա։ Մարդը հարբած բան, ման, գյուղում կռիվ դավի, կնգանք ապտակում ամբողջ գյուղի մոտ, բանամ տղամարդիկ, արա ամոտը կնիկ, դու կնիկ, իմ մարդն է ինչ ուզում է կանի։ Հա։ Այդ հոգեբան հասկանում ես, այդ այդ սիտուացիայի մեջ, այդ կինը ասում է, իմ մարդն է ինչ ուզի կա, ես սիրում եմ այդ։ Հա։ Կնոջ կերպարից, որ խոսեցինք, ես շատ հետաքրքիր էր ինձ համար, որ իմացա, որ դուք ձեր նախկին կնոջ հետ 9 անգամ բաժանվել ու միացել եք։ Հա։ Շատ հետաքրքիր թիվ է ինքը։ Ու ինձ հետաքրքիր է ամեն անգամ բաժանվելուց հետո, որ վերադարձել եք, ինչի եք վերադառնում։ Այսինքն հստակ որոշած գնում եք, հետո վերադառնում եք, ինչի։ Ինչն էր ձեզ ստիպում նորից հետ գալ։ Երևի սովորություն։ Սովորություն։ Նու, որ ասեմ, սեր չկար, սոտ կրնել։ Բայց այդ սերը երևի միակողման էր։ Այսինքն, մի գուցե իր մոտը լավ հեշիրեմ, բայց հիմա իմ անալիզը բերում են, դա իմ ավելի շատ ա եղել, քան իրանը։ Հա, դուք ավելի եք սիրում։ Տենց էի զգում։ Երևի, հա։ Իսկ հետաքրքիր է, դարնպես որ նայում եք կին տղամարդ հարաբերություններին, հա։ Ոնց եք պատկերացնում, ում վրա է ավելի շատ այդ, ով կարող է ավելի շատ այդ հարաբերությունները տանի, հա, այսինքն ապահովի այդ լավ մտնոլորտը տանը, ում վրա է դա, ինչ եք կարծում։ Այս ես միանշանակ չեմ կարող պատասխանել, սա հարցա, որ ամեն ընտանիք դա յուրովի է տանում։ Դուք ձեր ընտանիքում ոնց կուզեք, որ դա լինի։ Գիտես ինչ, իմ համար տարբերություն չկա, ով կտանի։ Կարևորը ինքը, որ ոչ ես կողմը դրա մասին չմտածի ու դրա նշանակությունը, եթե ինքը տենց, որ ինչքան բարկահայր եմ, որ մոռանում եմ, եթե դա, ոնց են ասում, բալանսի բերվի, չէ, եթե ինքը տենց բանա գնում, որը լստեղ նայի, Ներվայնացավ այս մարդ, մի հատ բառեր եմ բերեք։ Բառը ո՞րն է, այդ համահունչ։ Նո։ Եթե ինչ է գնում։ Եթե սենց իրար այդ համասար գնում, բառը ստի բառը։ Զուգահեր։ Չէ։ Չէ, ուրիշ բառ կա։ Ուզում ես բան տակ նաև ցույց տուր։ Չէ, զուգահեր։ Դուք շատ կենցաղ եք մտնում, մի արեք այդ։ Չէ, բալանսը չի։ Լավ, բառը լավ, ես պտի կտնեմ էդ, լավ։ Մի խոսքով, եթե դա ոչ ես կոմը, ոչ են կոմը դրա մասին չի մտածում, ու դա բնական է։ Ներդաշնակ է։ Ներ… Մալացեց, բրավո։ Ներդաշնակ։ Եթե ներդաշնակա, կապ չունի ով է անում, հա։ Հա։ Իսկ եթե դու վերցում ես որոշում են, թե երկու կողմը որոշումը, որ չէ, ավելի լավ է ես տանում ինձ, ասում է, չէ, դա դառնում է ուժի խնդիր։ Եվ որ դրա մասին չես մտածում, այդ ներդաշնակությունը կա, ու երկուսին էլ հաճելի է, ասում ամենալավը դա է։ Այսինքն զգում ես, չես մտածում։ Իսկ եթե հիմա դու հարց ես տալիս, թե քո կարծիքով, ես դրան երբեք չեմ կարող պատասխանել։ Ու ինձ թվում է, չարժ է դենց հարց տալ։ Լավ։ Ներողություն։ Չեմ դա։ Դե, կարող եք միս հյուրին։ Միգուցե մի հյուրը դրա պատասխանը ունենա։ Ես այս պահին դրան չեմ կարող պատասխանել ու ուրիշ բան ասեմ։ Երբեք չեմ ուզել այդ հարցին պատասխանել։ Հասկացա, շատ լավ։ Շատ անգամ, չգիտեմ, ձեզ նայում եմ, դուք ընդունված նայել ձեզ որպես հումորի, հա, դերասան, բայց դուք
այնքան տրագեդիա կա, այնքան մենակություն կա, շատ եք ունեն մեդ մենակության զգացումը։ Խոսում եք շատ անգամ դրա մասին։ Ու ես դա խոսալով եմ փակում։ Բայց ունեք այդ զգացումը մենակության։ Կամ չխոսալով։ Չեմ ուզում խոսալ։ Ու ես չեմ ուզում այդ ասպարեզ, գոնե մի տարի հումոր չանեմ, ասենք հումորային ասպարեզում չլինեմ։ Ու կարծում եմ, որ այդ ժամանակ կծնվի ուրիշ մարդ։ Գիտես նաև ինչ հետ եմ ես հետ կապում, որ եթե ես հետ մի տարին, ինչի այդ ցանկություն եկել, եթե ես մի տարին ունենամ, որտեպ դա իմ ներսի երեխայի ցանկությունն արդեն, որտեպ ինք արդեն ներսում ես բուն տանում, ուզում եմ մեծանա։ Ու դրա համար ես էլի քայլ չեմ անում։ Այդ դա իմ, մի խոսքով սրանից հետո, դուք ինձ լրիվ ուրիշ մարդ կտեսնեք ու կիմանաք թապես ով է Լյուլյուն։ Այս որոշումը, այս որոշման մասին եմ ասում, որոշել եք, որ պիտի ունենաք ձեր ներկայացումը նոր, հա, որտեղ մենակ դուք եք, այդ որոշումը, ու ինձ թվում է, որոշ ժամանակ հետո երևի այդ հարցիս պատասխանը կլինի դա ու հպարտ կլինեք այդ որոշման համար, որ եկել եք դրան։ Ես նաև համոզված եմ, որ ես իմ որոշումից հետո, երբ որ ինքը ի կատարածվի, տեսեք էլ էր, ի կատարածվելուց հետո այսօր ինչա կոտորում է։ Հանգիստ, ոչինչ։ Այսինքն մի միտքը բռնում եմ, որ պետք է շարունակեն։ Դժվար է։ Ինքը կտրվում է, բայց չեմ ծերացել։ Ուղղակի երևի մտքերս արագացել, որովհետև դիետա եմ բաղում։ Դրանից իմ մոտ նոր շրջան, այդ երբ որի կատարածվի մոտ 100% ու համոզված ասում եմ, որ սկսվելու է նոր շրջան։ Շատ լավ է։ Բայց չգիտեմ ինչ արա, բայց նոր առնել։ Իսկ այդ երեխան, շատ եք խոսում իրա մասին, ինքը կա այսօր ինչ-որ մի հատ բան… Ես թեթև ասելու, դուք անդա այդ երեխայի… Որտեղ ես տեսնում եմ այդ երեխային շատ, միշտ ինքը ներկա է։ Ինքը ուներ ինչ-որ երազանք, որ այսօր իրականացած է, ու ինքը սենց ձեր մեջ ուրախանում է, որ այ Լևոնը արեց այս երազանքը։ Միակ երեխան է, որ… Ինչ երազանք ուներ ինքը։ Ինքը չունի երազանք ու չունենալով հանդես միակ երեխան է, որ երջանիկ։ Որովհետև դուք ինչ-որ բաներ եք արել իրա համար։ Չէ։ Չէ։ Ինքը տեսակ է, ինքը տենց է։ Ես հիմա վախենում եմ այդ երեխան, որ մեծանա, կարող է 80-ում նոր սկսի երազել, բայց մեկը ասեմ, 80-ում էլ երազել, դա երեխու համար ուշ չի։ Ես հիմա իմ մոտ այնպեսի զգացողություն ա, որ իմ մոտ սկսում ա մի հատ նոր շրջան, ես չգիտեմ էդ ինչ կա։ Դուք սիրարված եք, Լևոն, սիրած մարդ ունեք, դա չունեք։ Մարդ չի, էակ ա ինքը։ Սիրած էակ ունեք։ Ու լավ ա, որ ինքը կա, չես մեկ-մեկ ներով այն ասնով ես դյան։ Ինչն եք իրա մեջ գնահատում ամենաշատը։ Ես տենց հարց կեզանի չէի սպասում։ Եթե ինքը ուզում ան լսի, կարամ ասեմ, բայց մենակ կարամ ասեմ նրա համար, որ ինքը ուզում ան լսի։ Իսկ եթե չի ուզում լսի, ես կուզենամ դրա մասին չխոսեմ, որովհետև… Ինձ թվում է միշտ մարդիկ ուզում են լսել։ Եվ որ իմ համար թանգ բան կա, դրա մասին չեմ ուզում խոսել։ Այսքան կարծում եք, որ կարելի է չհասել։ Ինքը ուզում ա լսի, ինձ թվում է բոլորն ասել։ Ինքը ասել իրար հայտնվելով իմ կողքին, որ լիքը բան փոխվեց, ես իմ աշխարհայացքը փոխվեց, դաժե իմ քայլերի մեջ ուզում եմ փոփոխություն անել, որովհետև անդդատ ներվայնանում եմ մի բանի ավով, ինքը խիա ժամանակաժամանակ ճիշտ դուրս գալիս։ Հիմա իմ մոտ ուրիշ ցան, ես էլ մի բան անեմ, որ հասկանա, որ իմ ասածն էլ ա ճիշտ, դա լավ զգացողություն ա, ու ես ուրախ եմ, որ ինքը կա։ Այսինքն ինչ-որ ուժ ա ինքը, որ ձեզ սենց մղում ա։ Ոչ թե մղում ա, հրում ա, ու մեկ-մեկ ցավացնում ա այդ հրելը, որովհետև երբ որ ուժեղ հրում են, դու պատրաստ ես մեկ-մեկ ցավում ա, բայց այդ ցավն էլ ա սկսել դուրս գալ։ Հասկանալ է։ Լավ, ես կարամ համարը տամ զանգե։ Այսինքն ինչ ա ստացումը դուք, ինչ-որ, ոնց որ բոլորս, հա, ունենք ինչ-որ թերություններ, ինչ-որ թուլություններ,
ինչ-որ խնդիրներ, ստացվում է այս մարդը փորձում է ձեզ օգնի, ձեր կողքին է լինում այդ ճանապարհին, հա, դրանք ուղելու։ Պատմեք մի հատ ինչ-որ թուլության մասին, որը դուք ունեիք ու դա ձեզ խանգարում էր, կամ չէր խանգարում, բայց համարում էիք, որ դա թուլություն է, կամ չէիք համարում, որ դա թուլություն է, բայց խնդիր է, կարող եք այսօր հպարտությամբ կանգնել ու ասել, որ ես լուծել եմ այդ խնդիրը, կամ լուծման ճանապարհին եմ։ Կա տենց մի հատ ինչ-որ մի բան։ Ինքը կա, բայց ես կուզենամ, գիտես դրա մասին երբ խոսենք։ Եվ որ ես խնդրեմ, ես անպայման ձեր հետ կխոսեմ, բայց հիմա չէ։ Երևի ավելի ճիշտ կլինի, ես ուղիղ այդ հարցը տամ։ Ու նախապես ասեմ, պատրաստ եք, որ ես կարողա չպատասխանեմ։ Լավ եկեք, ես հարցը ամեն դեպքում տամ։ Տվեք։ Դուք խաղում եք, խաղում էիք։ Այ, նկատի ունեք խաղատներում։ Խաղատներում։ Ես խաղացել եմ։ Դուք խաղացել եք։ Ինչի՞ մահապարտությամբ ասեմ, որ ես երբեք դրա համար փող պարտ չեմ արի ու եթե տարվել եմ իմ փողերը, բայց դա սարսափելի է։ Դա ես դառնովի չեմ ուզում արտահայտել, դա հիվանդություն է։ Այսինքն մեկ-մեկ քեզ թվում է, որ դա հաճելի հիվանդություն է, որի դեղը դու չես ուզում փնտրես, բայց հետո մի օր գալու ես մի կետի, որ արդեն այդ դեղի փողն էլ չես ունենա։ Ավելի լավ է ունենալ փող, այդ փողից մի կտոր դնել ես կոմ, այդ հիվանդության դեղը, այդ փողը տալու ես դեղին, իսկ դեղը որն է, որ ասենք տարվա մեջ երկու անգամ գնաս, այդ դեղի փողը չտաս ապտեկային, այդ դեղի փողը տաս վիշկա առնես, այդ հաճույքը, կայֆը ստանաս ու դուրս գաս, բայց դա կարելի անել տարվա մեջ երկու անգամ, բայց օրը որոշես։ Տեսեք, դուք ասում եք այդ հիվանդությունը ու ես համարում եմ խիզախություն ասել, որ ես ունեմ այդ հիվանդությունը, բայց ես ապրում եմ այդ հիվանդության հետ ու այդ հիվանդությանը ես վերահսկում եմ։ Ինձ նաև օգնեց այդ մարդը, որին ես հիմա սիրում եմ, ինքը բերեց դրան, բայց շատ դաժան ճանապարհը, բայց ու հետաքրքիր ինչ է, որ մենք երկուսով ենք եկել դրան։ Ամենահավորը գիտես որն է, դաժ ինձ մի քիչ, որ այդ մարդն էլ այդ վիրուսը վերցրեց ինձնից, բայց ինքը ինձնից ուժեղ է, այդ թեմայով չեմ մտածում։ Հասկացա։ Բայց ինքն էլ է դրանից հաճույք ստանում։ Իսկ եղել է տենց դեպք, որ ինչ-որ մեկին դուք կարողանաք խորհուրդ տաք ու կարողանաք այդ ճանապարից, որովհետև միշտ ավելի հեշտ է, չէ՞, խոսել ինչ-որ բանի մասին, որ դու ունես ու կարողանում ես ճանապարհին ես հաղթահարելու, ասել մյուսին, որ դու դա անում ես ու դու էլ կարող ես ինպես անես, լավ է դա։ Եղել է տենց դեպք։ Ես հոգեբանությունն եմ ես ձեզ ասում, երբ որ երկու խաղացող նստում են իրար ու երկուսն էլ փող չունեն, իրանք այդ պահին սկսում են իրար խորհուրդ տալ ու շատ ճիշտ բաներ են ասում, բայց դրանից որևէ մեկը եթե փող ունեցավ, ինքը ուրիշ տեղ արդեն։ Մի հատ ինձ օրինակ կբերեք, օրինակ, որ դուք մեկին տենց խորհուրդ եք տվել ու օգնել եք իրան դրա մեջից։ Դա Մոսկվայում եղա, որովհետև ես 92 թվականից եմ սկսել խաղալ, ես Մոսկվայից եմ սկսել։ Ասեմ, որ հիմա պարկասով էլ չեմ խաղում ու երևի թե չխաղամ, կարող է, ասենք Լաս Վեգասում բանալ։ Հաճույքի համար։ Հա, Լաս Վեգասում բանալ, կարող է այստեղ էլ մեկ-մեկ հաճույքի համար գնալ, բայց այն ինչ-որ կլինի առաջվանը չէ։ Ուրեմն Մոսկվայում 93-94 թվականներ, ես այնտեղ գնում էի, շատ կարճ պատմեմ, ասենք կար մարդ, որը տենց ուներ գումար, անդադ երևում էր իր այդ քայլերով, ինչքան փող ադնում ռուլետկի վրա, ինչքան բան, ինքը արդեն կազինոն ունի իր բնակիչները, որոնք ամեն օր ընդեղ են։ Դա հա մի հատ փոքրիկ աշխարհ է։ Այո, դա փոքր պայծեզ դա, որ սաղ տեղ ապրում են, հա։ Այդ պայծեզի ժողովուրդը այդ մարդուն առանձնացրել էր, որ սա ունի, ու այդ ունենալու պատճառով իր հետ լավ էր։ Ու ամեն անգամ, որ ինքը մտնում էր, ինքը թեթև ատմոսֆերա էր փոխում կազինոյի, որովհետև ինքը եկավ, կազինոյի հոգեբանությունը թեթև բացատրեմ, երբ որ այդ մարդիկ հայտնվում են, լիքը մարդիկ կան, որ իրենց հետ լավ են, որովհետև արանքում, երբ որ այդ մարդը սկսում է գումար շահել, այս մի քանի մարդիկ կան, որ գիտեմ, որ իրանք 10% ունեն, երբ որ մարդը մեծ գումար է տանում, իրան ներսը բացվում է, ինքը սկսում է բաժաններ, ու ամեն անգամ իրան սպասում են հանկարծ, եթե ինքը մեծ գումար տան, կողքին մեկ է տպ-տպ-տպ-տպ, այսպես հայտնում էին, ու ինքը այդ մարդը տալիս է։ Լավ, վերջը, այս հոգեբանությունն եմ ես ասում։ Ուրեմն մի անգամ մեր ընկերուհին այդ կազինոյում երկում էր, ես ամեն ուրիկում գնում էինք ընդ դեպան, ու ես այդ օրը շատ ֆիքսված տեսա այդ մարդը ոնց մտավ կազինո։ Գիտես ոնց մտավ, որ դանդաղ, որ ֆլեշբեքով եթե նայես, հենց ինքը ու զգում էր ամեն քայլը ինչ-որ բան էր փոխում, սենց վերջը,
Ես տեսա, որ ինքը ներս մտավ, ես նստած էի այդտեղ, խմում էի թեթև, բան, ես արդեն տարվել էի, ես վայելում էի կյանքի հարվածները մտովից։ Ընկերուհիս ինձ ուղի էր հյուրասիրում, որտեղ ես փող չունեի։ Հետո մենք հասանք մի կետի, որ ասաց իշքան ուզում ես խմի։ Ու հանկարծ այդ մարդը եկավ, լրիվ ուրիշ մարդ եկավ, կծկված։ Արդեն այսքան պարտվել էր ինքը։ Նույնիսկ թվերին մեքենան, եթե գալիս էր մեքենան, դե հատուկ խում կար, որ մոտեմ ասում էր, ես մեքենաս ուզում եմ զալով թողնել։ Ինձ սրա դիմաց իշքան, այդ մարդը ամեն ինչ թողեց այդ օրը, եկավ կողքից նստեց։ Ասես կարելի է ձեր հետ նստեմ, իմ ռուսերը կարի, որ շատ լավ հայեր են, թարգմանել են։ Ասել եմ նստեք, ասեց, ինձ օղի հյուրասիրեր, ես փող չունեմ, ինձ ուրիշ մարդ այն ասում, տնգերս ասեցի, օքեյ ստացա, ասի բերեք։ Ու մենք հասանք նրան, որ մենք երկուսս լավ խմեցինք, երբ որ ինքը խմեց, ասեց, բամակի մնի։ Դե, ասում եմ, ինչով, ասում եմ, ես արդեն կորցնում եմ ամեն ինչ, բիզնես, ընտանիք։ Ես երևի, ես դա զգացել էի, բայց երբեք դուրս չէի հանել իմ ներսից, որովհետև չկար այդ օպեկ դա։ Իսկ իմ համար չէի ուզում հանեի դա, որովհետև ես սիրում եմ խաղալ։ Ես անկախ ինձ այդ ոնիշ իմ ներսում կա, ասի գիտես, ինչ դու ուզում ես տարած տանես։ Այսինքն միշտ հաղթող լինես, հա։ Ես ասեց, դե երևի դրա համար եմ այստեղ, ասի ուրեմն, եթե վաղվանից չես խաղում, դու արդեն ամբողջ կյանքդ ես տարած։ Ինքս ես պատրաստվես։ Նա։ Ինձ թվում է, այստեղ մի հատ պետք է ծափահարություններ այս մարդուն, որովհետև ես ներվային անում եմ, որ նկարանում եմ տեղ ես կամ մարդ կա։ Հա, այդ ներվային սնողա, բայց օրինակ ծափերի էֆեկտը չէր լինի, եթե իրանք չլինեին։ Ես սենց ծափերի սովոր չեմ, դուք հիմա ինձ վիրավոր։ Եթե 6-ամիս, 8-ամիս էր անց է, ես Մոսկվայով քայլում եմ, ազդանշանը հայր են ասաց, սիգնալ, ու լսում եմ իմ անունը, Լիվոն, Լիվոն, դեռ ռուսերեն տենց ասում։ Լիվոն, ինձ դուր է դա։ Լիվոն։ Վերջը դե կանգնեցի, ման եմ գալիս, ձերո ասում եմ, հա, դե երևի ինձ ան, նայում եմ հետևս։ Ասի ես մոտեցա գրկեց, ասեց, «Спасибо тебе, ничего мне»։ Հարասում այս այդ պահին, որ դու այդ նախադայությունից ասեցի, ես չեմ ֆիքսել, բայց երբ որ առավոտ քնից էլ արդեն ստապ էի, այդ նախադայությունը անդադ իմ մոտ է։ Հիմա ես չեմ քնում, ես փրկել եմ ընտանիքս, կնոջս հետ լավ է, բիզնեսներս կա, ու խնդրում եմ մի օր անպայման հանդիպենք, համարվան, այդտենց էլ այդ մարդը, ես չգնացի ճիշտ ասած, որովհետև ես գիտեմ դրա գինը, ես այդ ժամանակ չէի ուզում կազինոյից հրաժարվել։ Հասկանում եմ։ Ես մտածում եմ, եթե ես գնայի այնտեղ, կարող եմ տեսնել լիքը լավ բան, որ ես փոխել եմ։ Ու մտածում եմ, կարող եմ կորցնեմ, ինչու պարոն ասեմ բանը։ Հա, հասկանալի է։ Մի խոսքով, ես չգնացի ու տենց, այսինքն եթե ես այդ օրը գնայի, կարող այն ինչ-որ ես հիմա ունեի ժամանակ ունենայի ու հիմա ես ուրիշ տեղ լինեի, չիստ ֆինանսական։ Դե միշտ ինչ ունենք, այդ ունենք։ Դա, հիմա ես դրա համար չեմ փոշմանում, լուրջ եմ ասում, ուղղակի ուզում եմ ես խաղացողներին անկեղծ ասեմ, որ ժողովուրդ, ով ես ասպարեզում կա, ոչ ասում եմ, մի գնացեք, այդ սուտ կլինի, ոնց որ նարկամանին բռնես, փակես մի սենյակում, քեղտվի։ Ուղղակի ձեր չեմ կարող գտնեմ այդ բառը, որ ինքը մեծ ազդեցություն։ Մի խոսքով կուզեմ ասեմ, կազինոյում անպայման որ մտնեք այդ ֆիշկեքը, փողը դառնում է ֆիշկա, գնահատեք, որ 1000 դրամը փողը, երբ որ կազինոյում դու դա հասկացա, դու դրանից կհրաժարվես 100%։ Ավելի խելոք բան հելևոր չեմ, բայց եթե ունենամ այդ ասելիքս, մի օր անպայման կասեմ, որովհետև կասեմ։ Ինձ թվում է, մարդը, որը կարողանում է խոսի դրա մասին, դա ենթադրում է, որ ինքը անցել է արդեն այդ ճանապարհը, դրա համար հանգիստ է խոսում դրա մասին։ Հա, բայց ամեն դեպքում, Շուշան ջան, կներես, պետք է միշտ, ես հիմա չեմ ասում իմ վաղվա գարանտիան, ամեն դեպքում պետք է միշտ բանը լես, զգոն լես, որտեղ ինքը մի ճահիճ է, որ քեզ կարող անդադար տանի, եթե որ դրա մեջ գայթակղություն կա։ Այո։
Ու ես վստահ եմ, որ այս ձեր պատմությունը։ Եթե դու դրան սանձել ես, դու կարաս արդեն դրա վրա հաճույք բռնել, կայֆեր բռնել, հա՞։ Բայց եթե չես սանձել, վաղմից որ ինքը քո հետ գիտես ինչ էր կարա անի։ Ես վստահ եմ, որ այս պատմությունը ձեր էկրանից են կողմ նստած մարդկանց, ովքեր խաղում են, ինչ որ մի հատ մեսիջա, հա, որ ինքը էլ պիտի չանի, որտեղ ինքը նայում է, այս մարդը արել է, այլ չի անում, ես էլ չեմ անում։ Հասկացա, բայց ես վստահ եմ, որ իրանց ընդան։ Կներես որ ընդհատումներն ցույց, ես դուր հասկացա, կազինոն խաղաթուն է։ Ինքը կինա, կնոջ նման բան, որտեղ կինը կարա տղամարդուն մի վարկյանում ստորացնի, ընդհանրը մի վարկյանում տղամարդուն դարձնի աստված։ Լուրջ։ Շատ լավ համեմատություն արեցի։ Կազինո это женщина, Иисус, ռուսերեն ասեմ էլ, որտեղ մեր կարողում լիքը ռուսախոսներ կան։ Այն լուրջ եմ ասում։ Ու տես ցանկություն, եթե հանկարծ այդ կազինոյի ցանկությունը դու ունենաս քո կնոջ նկատմամբ, գիտես, գինը դին երջանի կլինի։ Լուրջ եմ ասում, ես հենց նոր այս պահին դա եկավ այդ միտքը։ Շատ կարևոր մտքեր։ Ես կարամ աֆորիզմ ձևակերպեմ, սիրելի տղամարդիկ, ձեր կանանց ուզեք կազինոյի պես չինան։ Ձեզ խաղացողներին ավերապելում։ Որորը կնոջը ծանկացար, ոնց որ ուզում ես ամեն իրիկուն գործից հետո պախնեզ է, այդ որը դու պրկած կրնես և ընտանիքըտ և ինքըտ կեզ։ Շնորհակալություն շատ այդ անկեղծ բանի համար, որտեվ դա հույս է տալիս նաև այդ խաղացողների ընտանիքներին, զավակներին, ծնողներին։ Սարսափելի վիճակում գտնում են այդ ընտանիքը։ Այո։ Ինքը սկսում է թաքցնել այդ ամեն ինչը, թաքցնել, բայց մի օր Նիդայբոկ եթե պայթեց։ Ես վերջերս լուր եք դարձել, միշտ ասում եք, որ սկսել եք մտածել, որ լռել է ավելի լավ, քան ինչ-որ բաներ ասել է, ու ասելու փոխարեն կարելի է անել, գործել է պետք հիմա։ Այ հիմա ուզում եմ հասկանամ, ինչ եք դուք անում, ինչ կարող եք անել, այսինքն ձեր պոտենցիալը դեպի ուր է գնում, ինչ կարող եք անել այս երկրում, այս աշխարհում։ Գիտեմ, բայց ու սենց երկու բառով ասեմ, ես թեման փակենք, ես շատ եմ խնդրում, պրոստը կուզենամ, որ այդ լռությունս վերածվի խոսքի, որը առաջի հերթին հաճելի պահեր կպատճառի մոտիկներին։ Շատ եմ ուզում դա վերածվի խոսքի, ահա որ շատ։ Այս դեպքում այս լռությանս մասին ես մենակ կուզենամ դա վերածվի խոսքի զուտ մոտիկներից համար, արդեն շրջապատիս մասին չեմ էլ մտածում։ Ձեզ կարողա դուր չգա այս ուղղությունը, որ ես տանում եմ, դա ինչ-որ առումով քաղաքական ուղղությունն է, բայց շատ կարևոր է, երբ որ հանրային մարդիկ ինչ-որ կոնկրետ դիրքորոշում ունեն, հա։ Շատ ասում եք, ինչ-որ քաղաքական հարցազրույցների եք դուք մասնակցել, ասում եք, որ հեղափոխությունից հետո ինչ-որ սպասումներ ունեիք, սպասում էիք ու ասում եք, մինչև հիմա սպասում եմ։ Սպասում եմ, որ ինչ-որ բան պիտի փոխվի, մենք ժողովուրդս նստած սպասում ենք ու ոչինչ չի փոխվում։ Ինչ եք կարծում, սպասել է պետք, թե ինչ-որ բան է պետք անել։ Այդ շրջանում ես տենց էի մտածում, հիմա սպասելու զզվելու բան չկա, հիմա պիտի գործես։ Երևի առաջ մտածում էի, որ մթոմ այդ իմ ճշմարտությունը ասելը դա հերոսություն է, ու ես ասում եմ, որ դա ամեն մարդ չի կարա, դա ամեն մարդ կարա անի, կարա ասի։ Հասկացա, որ դա պիտի խելոք մարդը չասի, խելոք մարդը պիտի գործի։ Դրա համար դա էլ նաև արջոք էր, որ ես հիմա գալիս եմ գործելու։ Այսինքն ինչ-որ պլաններ ունեք։ Ես նաև ինձ թվում էր, այդ ասպարեզում կարամ խոսեմ, հիմա նույնիսկ սկսում եմ այդ ասպարեզում արդեն որոշել եմ չխոսել։ Որոշել եք գործեք։ Ինձ թվում է, թե ես ընդեղի լռության, լռությունից վերածել եմ նախադասություններում, ցույց հորդում էր ներսից ես։ Ու առավելևս կողքից մարդ կար այդ ու ոնց ասեցի, ինձ մի հատ ուրիշ բանի էր բերում, բայց հետո հասկացա, չեմ ուզում այդ։ Ավելի լավ է ամեն մեկը երևի իր տեղում իր գործը լավանի։ Հա, հա, հա։ Հետո որ երբ որ կոնկրետ քեզ կկպնեն, դու դրա պատասխանը արդեն ունես։ Այո։ Ցանկություն կա ինչ-որ մի բան ասելու Նիկոլ Փաշինյանին։
Որի անունն է լիդեր, ես ազգը ձեզ որոշել եմ որպես լիդեր, որտեղ ես միշտ եմ հարցազրույցների մարդում, ես ազգը ցանկացած ասպարեզում ունի լիդերի պակաս, հիմա դուք ազգի լիդեր եք դարել, իհարկե այդ ճանապարհը շատ դժվար է, լիքը, մի խոսքով դարձեք լիդեր, եթե գիտեք այդ օրենքները, մեզ լիդեր է պետք ու մենք ձեզ այդ հնարավորությունը տվել ենք, մեկ էլ ասեմ, դա իմ ազական կարծիքն է, Աստված չանի, եթե ընկակ, եթե չկարողացակ ու եվ որ ասմա կցեցիք ձեր ոտին, այդ ծավջին էլ ու այդ ասենց է ոտին կցել դարնելու է գանգրենա ու արդեն այդ դեպքում դուք կտրելու բան ունեք, չգիտեմ ինչ կկտրեք, դա իմ ազնական կարծիքն է, ու խնդրում սրա տակ վիրավորանք չսա, ոնց որ տղեն տղուն ասում է, Քանի որ այդ սերը արդեն կա, ժողովրդի այդ սերը մարում է, իսկ եթե սերը կորում է, դա վերացում է ուրիշ բանի, խնդրում եմ այդ սիրուն տեր եղեք, Այսօր մի քիչ սենց կծկված է, բայց հիմա նույնիսկ ցանկություն ունեմ անընդհատ խոսելու, ու դա ինձնից չի, դա այդ մթնոլորտը, որ կա ստեղ, իսկ քանի որ ես եմ եկել ձեր մոտ, այդ մթնոլորտը դուք եք ստեղծել։ Շնորհակալություն ես մթնոլորտի համար և ձեզ, ձեր մթնոլորտի համար։ Վերջում մի քանի կարճ հարց եմ ուզում ձեզ տամ, ուզում եմ հենց կարճալ իրանց պատասխանեք։ Հա, անունը դնենք բլից, եկեք անենք բլից հարց։ Ամենամեծ գումարը, որ աշխատել եք, ինչքան է եղել, մի օրում կամ մի հատ ինչ-որ պրոյեկտի համար, վարձատրվել եք։ Չեմ վարձատրվել, կազնոյում շահել եմ 38,000 դոլար, բայց երկու ժամ հետո կրվել եմ։ Լավ, իսկ ինչ-որ պրոյեկտի համար վարձատրությունը ամենամեծ որ եղել է։ Եղել է, բայց թիվը չեմ կարող ասել։ Դա մեզ ոչ մի ինֆորմացիա չի տալիս, ընդամենը տալիս է այդ թվի մասին, ուրիշ ոչ մի մենք չենք իմանում։ Ես ձեր աշխատավարձը չեմ արդում կամ ամսը։ 2.5 միլիոն։ 2.5 միլիոն դրամ մի պրոյեկտից, որ ստացել եք։ Yes. Շատ լավ։ Եղել է պրոյեկտ, որ անեք ու հետո ահավոր ամաչեք դրա համար, որ մասնակցել եք դրան։ Կարող եք չնշել, եթե։ Չեմ նշում։ Հա։ Չեմ նշում։ Շատ։ Շատ լավ։ Կաշարք տվել եք երբևէ։ Հա։ Կարող է պատմեք, թե չէ։ Չէ։ Հետո հասկացել եմ, որ կարելի չէ։ Այդ կարող է պաշի։ Վերջին։ Լավ, անցեք։ Վերջին անգամ… Կներեք։ Լավ, լավ, գնացեք։ Ինձ դումա իմա էկրանի մյուս կողմում այդ մարդն էլ ծիծաղում, որին տվել եք այդ կաշարքը։ Ինձ դումա այդ մարդը չկա։ Լավն էր։ Վերջին անգամ ամենամեծ սուտը, որ ձեր մասին լսել եք, որն է եղել։ Շուտ ասեց, ասեմ, մի քիչ երկար կարող ասեմ։ Ես երջանիկներից մեկն եմ, որ ես քաղաքում ինձ ճանաչում են, բայց երբեք սրտակեր անունը չեն գտվել, երբեք չեն ասում, ой, շուտով կարող ասեմ, Լևոն Հարությունյանը ամուսնացավ, ես ինչ մարդու հետ, երբեք ես ոչ մեկին չեմ հետարքել։ Գիտեք ինչի համար։ Ինչի՞։ Որտեւ իմ մեծ ձև չկա։ Հա։ Իմ մեջ չկա պակազուխը։ Ես նաև հիմա այս պահին համոզված ասում եմ, եթե հարցնել են, իրանք գիտեն պատասխանը։ Ես օրինակ չեմ, այս նրան չեմ սիրում այդ։ Դրա համար… Ստի կարիք էլ չի առաջանում, որ ձեր մասին բամբասել։ Իմ մասին դեռ սուտ չեն խոսացել, կամ ոնց ասեցիք հարցադրումը։ Ձեր մասին սուտ ոչ ասել եք։ Հա, չեն կարող խոսել։ Լավ։ Ինչ ամպա գորգոր բաներ եմ ասում, ամենատարօրինակ հետևից։ Ամենատարօրինակ խնդրանքը, որ ձեզ դիմել են։ Ահ… Հիմա չեմ ֆիքսի, բայց եղել է։ Հա։ Նու ասենք հիմա, օրինակ, սոցիալական ցանցերում ակտիվացել եք,
կարող այն ինչ որ նամակներ են գրում։ Շատ են գրում նամակներ, բայց քանի որ ինքը զուտ կապված է օգնության հետ։ Հա, ավելի շատ խնդրում են ինչ որ խմար, հա։ Որպես հանրային մարդ կարող եք այն որ դրանք իմ համար տարօրինակ չեն, դրանք Ես գիտեմ որ դուք շատ օգնում եք։ Ես շատ լսել եմ դրա մասին, որ դուք հնարավորության սահմաններում աշխատում եք հնարավորինս բոլորին այո։ Դրա մասին չխոսենք, որտեղ։ Դա արդեն ես խոսեցի դրա մասին։ Բայց դուք որտեղից գիտեք։ Խոսում են ձեր մասին, Լևոն, մարդիկ լավը։ Կարդում եք ձեր մասին գրված կոմենտները, ինտերվյուների կամ ինչ-որ բաների տակ։ Կոմենտ չեմ սիրում կարդալ, օրինակ հիմա ընդունված է որ վերջերս մեծ կոմենտ եղել էր, որը ինձ մի պահ sense բան այդ շատ հանրային մարդ էր, ինքը ես այդ մարդու անունը դրել եմ Աբիժնիկ։ Ինքը շատ ստացված, շատ զիլ մարդ է, բայց օն ինքը Աբիժնիկ է։ Ինչ որ տես կոմենտ էր եղել, բայց դրա պատասխանը իմ փոխարեն իմ ազգակիցը տվել էր։ Ну, շատ նուրբ, շատ такой ինքը։ Էս կարող է ասեք ինչ կոմենտ էր։ Չեմ կարող ասել։ Չէ։ Լավ։ Ինձ ասեմ, որ վատ եմ փրշտում։ Լուրջ եմ ասում, բայց ես չեմ փրշտացի, ախր այդ մարդին փրշտոցը չի տեսե։ Եթե ես փրշտամ, ինքը դրան կասի հազում է։ Այս հիմա լուրջ եք ասում, թե ես ինչ սյուրեալիստական կինա։ Չէ, լուրջ եմ ասում։ Ոնց կարա մարդ այդքան Աբիժնիկ լինի, ինքը փրշտոցը։ Մի հատ կփրշտակ։ Չէ, իմ հազալը փրշտալու տեղը։ Հիմա ես փրշտում։ Մի հատ ճիշտ բան ասեք, փրշտամ։ Առողջություն։ Չէ, ասում եմ ճիշտ բան ասեք։ Ճիշտ բան չգիտեմ։ Մտենում ես։ Ես մենակ փրշտում եմ ճշտի ժամանակ, որտեվ իմ փրշտոցը ծնվել է ճշտից։ Հասկացա։ Իսկ իմ հազը ծնվում այն ժամանակ, երբ որ ես մրսածություն եք ունենում։ Ես մտքերս կարդում եմ։ Ու վերջին հարցը, եթե հստակ իմանայիք, որ ձեր կյանքի ավարտը մինչև մնացել է 5 րոպե ապրելու, ինչ կանեիք։ Գիտես ինչ էլ որ անես, մեկը միշտ քեզ թվալու է կիսատ։ Դες եկեք պատկերացնենք այնպես։ Ես կլռեի լի։ Կլռեի։ Շատ լավ։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն քեզ։ Շատ ուրախ եի։ Մերսի Մերեմ ջան։